Առավոտից մայրաքաղաքի տարբեր հատվածներում մաքրման բարեկարգման աշխատանքներ էին ընթանում։ Հայրենակամեց պատերազմի հերոսների արձանների լվացումից մինչև տարածքի կանաչապատում ու հին նստարանների փոխարինում նորերով։ Ի թիվս այն համեստ միջոցառումների, որոնք նախատեսում են իրականացնել մայիսի 9-ի ընթառաջ Ստեփանակերտի քաղաքապետարանը համագործակցելով Արցախում տեղակայված ռուսական խաղապահ զորախմբի հետ նախաձեռնել է մաքրման և բարեկարգման աշխատանքներ խորհրդային միության հերոսների արձանների և հարակից տարածքներում, ինչպես նաև եղբայրական Ստեփանակերտի եղբայրական գերեզմանոցում։ Ուշադրության կենտրոնում Նելսոն Ստեփանյանի անվան զբոսայգին է, Իսակովի արձանի շրջակայքը, Բաղրամյանի անվան պուրակը և եղբայրական գերեզմանոցը։ Մաքրման բարեկարգման ու կանաչապատման աշխատանքներին ընդգրկվել են Ստեփանակերտի քաղաքապետարանի ենթակայության տակ գործող հիմնարկները, դպրոցականներ, մայրաքաղաքի տարբեր կրթօջախներից ու երիտասարդներ։ Անդրեյ Սախարովի անվան համար 8-րդ դպրոցի աշակերտներն ենք, այստեղ եկել ենք մոտավոր 25 հոգով, եկել ենք, որպեսզի մաքրման աշխատանքներ կատարենք եղբայրական գերեզմաններում։ Հեսա ոչ միայն մաքրման աշխատանքները մեզ համար, այլ նաև հարգանքի տուրք է մեր նահատակների հիշատակի։ Նաև միասնություն և համախմբում է խորհրդանշում։ Բուսաբանական այգու աշխատակիցների համար սովորական առօրյան այսօր աշխույժ երանգներ է ստացել։ Գրիգորի Աղաջանյանի համոզմունքն է, դպրոցականների երիտասարդների ներգրավմամբ, եթե հաճախ կազմակերպեն նման միջոցառումներ, իրենց գործն ավելի թեթև կլինի, քաղաքը էլ ավելի մաքուր։ Հենց անում լոխել անում հպարապ մաս չկա։ Մաս չեմ է ջախ, ինչու էլ այն աշխատանքը։ Նման բաները ոյ շուշուտինի ավելի լավ կինի, ավելի գաշեն կինի ոյ միշտ է լոխ աշխատի։ Նախաձեռնությունը համախմբել է տարբեր սերունդների ներկայացուցիչների, անկախ աշխատանքի ձևից ու չափից, եթե կա միասնություն, ապա կա նաև հարցի լուծում։ Միանշանակ ողջունելի է, երբ տեսնում ենք տարբեր սերունդներ, 3 սերունդներ միասին հավաքված, և կարծես թե այս սերունդների, այդ սերնդափոխությամբ նաև փորձվում է փոխանցել այդ մշակույթը, կարևոր մշակույթը, հերոսների, մեր հերոսների հանդեպ հարգանքի, և կարծում եմ սա նաև պետք է շարունակական բնույթ ունենա։ Մայիսի 9-ին ընթարաջ մայրաքաղաքի մաքրման բարեկարգման ու կանաչապատման աշխատանքները քաղաքապետարանի նախաձեռնությամբ մեկնարկել են 10 օր առաջ և դեռ կշարունակվեն։ Գենադի Երեմյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլարատվական։